Ողջույն չույն սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք այսպիսի համեղություն, թխվածքը կոչվում է օդային սնիկերս, որը ուղակի հալվում է բերանում, շատ համեղ է, սիրով կպատրաստեմ և կկիսվեմ ձեզ հետ իմ պատրաստման եղանակով. Իսկ առաջին հերթին պատրաստելու ենք խմորը, մեզ անհրաժեշտ է ալյուր, շաքարավազ, կարակ, ձու, անհրաժեշտ է սոդա և լիմոնի հյութ, մայոնեզ և վանիլին։ Սկսենք պատրաստել առաջին հերթին, առանձնացնում ենք ձվի սպիտակուցը դեղնուցից։ Այս ամենը անում ենք շատ զգուշ, որպեսզի սպիտակուցի մեջ չհայտնվեն դեղնուցի կտորներ։ Սպիտակուցը տեղափոխում ենք սառնարան, դեղնուցի վրա լցնում ենք շաքարավազը և հարում ենք։ Հարում ենք այնքան, մինչև զանգվածը փրփրի և շատանա։ Իսկ այդ ընթացքում փափկեցնենք կարակը, մեզ անհրաժեշտ է լավ փափուկ կարակ, ավելացնում ենք փափուկ կարակը և շարունակում ենք հարելը։ Մի փոքր հարելուց հետո այստեղ ավելացնում ենք մայոնեզը, կիտրոնի հյութի վրա ավելացնում ենք սոդա և լցնում զանգվածի վրա։ Հարում ենք մոտավորապես 1 րոպե, ահա այսպիսի զանգված ենք ստանում, անջատում ենք հարիչը, այստեղ ավելացնում ենք վանիլինը և մաղով անցկացնելու ենք ալյուրը, պետք է ստանանք շատ փափուկ խմոր։ Ես վերցրել եմ 500 գրամ ալյուր, եթե կարիք լինի ավելացնել, ես կավելացնեմ և ճշտ գրիր քանակությունը կգրեմ տեսանյութի ներքևում։ Եվ ահա, սիրելի հետևորդներ, այսպիսի փափուկ շատ գեղեցիկ խմոր ստացանք, այսպիսի փափուկ ձեռքերին չկպչող խմոր, ես ավելացրեցի ևս 200 գրամ ալյուր, պետք է նայել խմորի խտությանը, այսպիսի փափուկ խմոր պետք է ստանանք, խմորը բաժանում ենք 3 գնդի և տեղափոխում ենք սառնարան։ Իսկ այժմ կպատրաստենք բեզեն, հանում ենք սառնարանից մեր սպիտակուցը, լցնում հարիչի ամանի մեջ և սկսում ենք հարել, սկզբում դանդաղ արագությամբ, այնուհետև աշճանապար մեծացնում ենք արագությունը և անում ենք մի փոքր աղ։ Երբ սպիտակուցը այսպես փրփրում է, սկսում ենք ավելացնել շաքարավազը քիչ-քիչ։ Եթե ցանկանում ենք ստանալ խրխրթան բեզե, պետք է չշտապենք և բեզեն շատ երկար հարենք։ Շաքարավազը ավելացնելուց հետո ավելացնում ենք այստեղ մի պտխունց կիտրոնի աղ և ահա ստանում ենք այսպիսի ամուր բեզե։ Այժմ խմորը դուրս ենք բերում սառնարանից և ահա այսպես ձեռքերով տպտպացնելով տարածում սկուտեղի մեջ։ Բեզեն նույնպես բաժանում ենք 3 մասի և ավելացնում արդեն բացած խմորի վրա։ Ջեռոցը տաքացնում ենք 180 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց։ 5-7 րոպե թխում ենք 180 աստիճան ջերմաստիճանի ներքո, այնուհետև աստիճանաբար իջացնում ենք ջերմաստիճանը մինչև 40 աստիճան և թողնում այնտեղ մոտավորապես 30 րոպե, որպեսզի բեզեն լավ խտխրթան դառնա։ Եվ նույն կերպ թխում ենք մնացած 2 գունդը։ Ահա և վերջ, 3 շերտն էլ պատրաստեն, այժմ կարող ենք պատրաստել կրեմը։ Հարիչի ամանի մեջ լցնում ենք սենյակային ջերմաստիճանի փափուկ կարակը և սկսում ենք հարել։ Հարելու ենք այնքան, մինչև զանգվածը լավ սպիտակի, որից հետո արդեն քիչ-քիչ ավելացնելու ենք եփած խտացրած կաթը։ Վերջում ավելացնում ենք վանիլին և մեր շատ համեղ կրեմը պատրաստ է։ Այսպիսի ամուր կրեմ ենք ստանում, կարող ենք հավաքել մեր տորթը, շերտ, կրեմ, ընկույս հերթականությամբ։
Վերջին շերտը նույն կերպը այսպես ընկույզով զարդարում ենք եւ պատրաստում ենք գլազուրը։ Դրա համար կացայի մեջ լցնում ենք շաքարավազը եւ կակաոն, խառնում ենք, որտեղ ավելացնում ենք 2 ճաշի գտալ թթվասեր։ Մի փոքր խառնելով տեղափոխում ենք գազաճախի վրա, հասցնում ենք երման աստիճանի եւ վերցնում կրակի վրայից, որի արդյունքում ստանում ենք շատ համեղ գլազուր ընդամենը հաշված րոպեների ընթացքում։ Զարդարում ենք մեր համեղ թխվածքը գլազուրով, տեղափոխում ենք սառնարան 2-ից 4 ժամ ամենաքիչը, որից հետո կարող ենք կտրել եւ վայելել այս համեղությունը։ Խորդ կտամ պատրաստեք, եթե դեռ չեք փորձել, այն ուղակի հիասքան չէ, ինչպես ասեց իմ աղջիկը, բնութագրելով համը։ Իսկ այսօր էլ պատրաստել էի այսքանը, եթե հավանեցիք իմ տեսանյութը սեղմեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք նաև զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք նոր հետաքրքիր տեսանյութերը դիտելու հնարավորությունը։ Իսկ այսօր պատրաստել էի այսքանը, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Շնորհակալություն հետևելու եւ ջերմ մեկնաբանություններ գրելու համար։